Pashinyana, Aze Gunde Wargum Gagik Sarukyani Tunvor Ipash and the Pahume. Այս ողջ գործընթացը, ձեր ցասումը, մեր Արցախ կորցնելը, Նիկոլ Փաշինյանը եւ իր թայֆան ուզում է ձևակերպի որպես պետական հեղաշրջում եւ կալանավորի բոլորիս, Նիկոլ Փաշինյանը ու իր կինը շարունակում են կարճած մնալ աթորից, Արցախը հանձնած դավաճանը շարունակում է միջև վերջ, միջև վերջի հայի արյան կաթիլը պայքարել, նա շարունակում է իր դխման ամերսունակ լայվերը, որտեղ ասում է, ում ասեց մեղադրեց զոհված երեխեքին, անամոթ տականք, 4000 երեխու գլուխ ես կերել, ոնց են մեղավոր այդ երեխեքը, ասում է չեն ուզում կրվեն, վախ կոտ են, դասալիք են, դասալիքը դու ես, վախ կոտ, Աննա Հակոբյան, դիմում եմ քեզ, գոնե ես գիտեմ, թե դու ինչ ազդեցություն ունես, քո վախ կոտ տղամարդու վրա, քո վախ կոտ ամուսնու վրա, մայր ես, կին ես, բռնի ձեռքը, բռնի ձեռքը, կյանքում մի անգամ, ձեր ընտանիքի սեփական բարեկեցությունը, վե ստորադասեք պետության շահին, մեկ Աննա, սաղիս ձերբակալելով, սաղիս կալանավորելով, այսինքն դուք ուզում եք ասեք, որ այստեղ հավաքված մարդիկ պետական դավաճաններ են, հա, մարդիկ, որ եկել են, ասում են, չես հանձնելու Արցախը, արցախցի ես երեխեն, հադրուցի ես երեխեն, որ եկել ա, պաստարա բարձրացրել, ասում ա, ես իմ տունն եմ ուզում, դու ով ես, որ մեր թիկունքում ես երեխու տունն ես հանձնել, ժողովուրդ նորին զանգեց Դադիվանքի կողքի, անունը չեմ հիշում, գյուղի բնակիչներից մեկը, ասում ա, քանդել եմ հորս գերեզմանը, հորս շին մաքարը գրկած, գալիս եմ ազատության հրապարակ, որ ասեմ, Նիկոլ, քեզ ով ա իրավունք տվել իմ հոր գերեզմանը հանձնես Թուրքին, առավոտյան խոսում էի Պարքև Սրբազանի հետ, Արցախի թեմի առաջնորդ, ասում ա, մայրաթորը կազմակերպել ա, եւ խորին շնորհակալություն մայրաթորին, ժողովուրդ ջան, որ ցուցակը տեսա, թե մենք ինչ սրբավայրեր, ինչ եկեղեցիներ, ինչ վարքեր ենք տալու Թուրքին, ասում ա, հարակ կազմակերպում ենք, որ գոնե հասցնենք, որտեղ Նիկոլը Ալիևին տվել ա ճանապարհային քարտեզը, օրերի ընթացքում դատարկել, 4 օր ա մնացել, 4 օրում պիտի հասցնեն, մեր հենց այս պահին հանում են Դադիվանքի վրայի զանգակներն ու խաչը, փորձում են ֆրեսկաները ու խաչքարները հանել, ժողովուրդ հասկանում եք սա ինչ արել, հիմա մեր բոլոր եկեղեցիներից հանում են խաչը, հանում են զանգերը եւ մայրաթորը տեղափոխում այստեղ, ժողովուրդ ջան, հավատացեք, մենք վերադարձնելու ենք Ղազանչեցոց խաչը, մենք վերադարձնելու ենք Դադիվանքի խաչը, մենք վերադարձնելու ենք մեր բոլոր սրբավայրերը, ժողովուրդ ջան, մենք վերադարձնելու ենք Արցախը, Նիկոլ գնա, ես քեզ լավ գիտեմ, Նիկոլ, 2.5 տարի դու խաբեցիր ես ժողովրդին, ես քեզ լավ գիտեմ, դու գիտես, ես գիտեմ դու ով ես, Նիկոլ, մի անգամ կյանքումդ մի անգամ եղիշ տղամարդ, մի անգամ եղիշ, մի անգամ քո գրպանը, քո ընտանիքի եւ քո կնոջ ախորժակը զսպիր, մի անգամ մտածիր որպես հայրենասեր, դուր հրաժարական, գնա, Նիկոլ, գիտեմ, սաղիս կալանավորել է, ժողովուրդ ջան, ուրեմն իրա ֆեյքերին նորից բաց հաթողել բոլորիս վրա, ամենանող կալի բաները գրում են մեր հասեին, առաջիկա ռոպեներին, ամենախուլիգան վիդեոները, տարբեր մարդկանց անձնական կյանքի վերաբերան, այդ ստորը, այդ պիղծը տարածելու է սոցիալական ցանցերով, ինչ ասես անելու է, Նիկոլ, ինչ ուզում ես արա, դու բոլոր հնարավոր բարոյական կարմիր գծերը անցել ես, դու իշխանություն չես, դու դավաճան ես, Նիկոլ դավաճան,